ես թե ավակ եղբայր, որն էր սրանցից Աստծո առջև, բարիսեցի ես թե մաքսավորար, տիրոջ երեսից մի փորձիր փախչել, եւ մեղարի խաչալի առջև, արդարության սուրբ հանդերձը ակի, խաչյալը սերը ուսերն իր խաչնել, դավան իր նրան ու երկր պակի, եթե կրծերն ես հորից հեռացավ, աշխարհասեր ու վայել կինգերի, քանի դեռուս չէ սրտի դուռը բաց, խնդրիր որդերը մեղքերդ ների, եւ մեղարի խաչալի առջև, արդարության սուրբ հանդերձը ակի, խաչալը սերը ուսերն իր խաչնել, դավան իր նրան ու երկր պագի, իսկ թե ավակնես թե պետ եվ տանը, սակայն նախանձու տուն կաքո սրտու, սուրբ սիրով լցրու անձի տապանը, եվ ուրախ եղիր ու ոչ թե տրտու, եվ մեղարի խաչալի առջև, արդարության սուրբ հանդերձը ակիր, խաչալը սերը ուսերն իր խաչնել, դավան իր նրան ու երկր պագի, բարիսեցի ես թե այր մաքսավոր, ավակ եղբայր ես թե կրծեր որդի, եթե լսում ես Աստծո ձայն այսօր, դուր-դուր սրտիցը զղջումը հորդի, եւ մեղարի խաչալի առջև, արդարության սուրբ հանդերձը ակի, խաչալը սերը ուսերն իր խաչնել, դավան իր նրան ու երկր պագի, ուտես խաչալի, բացված վերքերը ամենքիս համար, մեր երկնավոր հոր սերը ճանաչի, ընդունիր ներման շնորհնան համար, եւ մեղարի խաչալի առջև, արդարության սուրբ հանդերձը ակի, խաչալը սերը ուսերն իր խաչնել, դավան իր նրան ու երկր պագի, եւ մեղարի խաչալի առջև, արդարության սուրբ հանդերձը ակի, խաչալը սերը ուսերն իր խաչնել,